Երբանից եք, երբանից աշխատանքային թիմը ու հեռարձակումներին հետևում։ Աշխատանքային թիմը ու հեռարձակումներին այսօր առավոտյան սկսել է հենց ժամը 8-ից հետևել, բայց իրականում մենք աշխատանքը դեռ Երևանից ենք սկսել, ամբողջ 3 օրվա երկրորդ կեսից սկսած մենք տեղամասերը հերթով նայել ենք, մոնիտորինգ ենք արել, եթե դասավորվածությունը ինչ-որ առումով համապատասխան չի եղել օրենքի պահանջներին կամ տեսախցիկով հեռարձակելու պահանջներին, ապա պահանջել ենք, որպեսզի բերվի համապատասխանություն։ Բայց որ կարելի ասել, թիմը շուրջօր է աշխատում։ Պարոնակին կուզեն խոսեք այն մասին, որ քանի հոգի է սպայն աշխատում տեսախցիկների ու հեռարձակման այս հետևման գործընթացին ու ոնց են արձագանքը, ոնց հասկացա ԿՀ լինում անմիջապես, այդ մասին կասեք։ Այո, իհարկե, հիմա դուք տեսնում եք, այստեղ 4 օկանոց խումբը, 5 օկանոց արեգներ միասին, որը անմիջական մոնիտորինգով է զբաղվում, բայց նաև զանգեր ենք ստանում, այսինքն նաև նստած են օպերատորներ, որոնք զանգեր են ստանում տարածքներից, տեղամասերից, և այդ դեպքում նաև այստեղ ստուգում ենք, եթե հազանգը ճիշտ է, ուրեմն դիմում ենք կենտրոնական դրական հանձնաժողովի, այսինքն այն դեպքերում, երբ որ մեր վստահված անձը կամ հանձնաժողովի անդամը որևէ խնդիր է բարձրացնում և տեղամասի հանձնաժողովի նախագահը դրան որ պատշաճի չի արձանագանքում, ուրեմն մենք դիմում ենք ավելի վերադասատյաններ, տվյալ դեպքում կենտրոնական դրական հանձնաժողով։ Բայց ասեմ ձեզ, որ խախտումները համատարած են այս պահին, և կարծես թե այդ մեխանիզմը այդքան էլ էֆեկտիվ չի գործում։ Մենք հազանգում ենք, որ կուտակումներն ամբողջ հանրապետությունով մեկ, տեղամասում 15 հոգուց ավելի իրավունք չունի գտնվելու, բայց տեսնում ենք, որ շատ ավելին են ներկա։ Բազում դեպքեր ենք արձանագրել, երբ որ քվյախցիկում 3-4 հոգով են գտնվում, որոնք դա օգնողները չեն, որ պիտի գրանցվեն և օգնեն։ Մի խոսքով, այս առումով շատ տխուր է իրավիճակը։ Ցույց տանք մի քանի ձեր տղաներից առանձնացրածները։ Համեցեք։ Կուզեմ ցույց տաք, ասեք, այս պահին քանի դրա խախտում եք գրանցել, և մի քանի այս վիդեոները դուք մեկնաբանեք, թե որտեղ այս պահին, դժվար է վիճակագրություն ասել որևէ, որովհետև այս ընթացքում հնարավոր չի լինում, այնքան ժամանակ ծախսել դրա վրա։ Հիմա այս պահին դուք տեսնում եք, այս որ տեղամասն ասել։ 13-18 տեղամասն է, որտեղ ծեր կրտուք է եղել, դա Արարատի մարզն է, Արարատի շրջանը։ Նույն Արարատում էլի արձանագրել ենք 3-4 հոգի քվյախցիկում, գտի 13-34 տեղամասը։ Հիմա նենք, ես արդեն 2 հոգի տեսակ դուք, բայց սա դեր են մեր հիմնական, տեսնում եք, քվյախցիկներում իրավունք չունի այն երկրորդ անձնավորությունը գտնվել այնտեղ, ու սա փաստորեն ինչ է նշանակում, սա քվեարկության գաղտնիության խախտումն է, որը ամենակոպտագույն խախտումը կարելի համարել ընտրական պրոցեսում։ Ինչու է կարևոր քվեարկության գաղտնիությունը պահպանել այս համատարած ընտրակաշարքի պայմաններում, մարդկանց գաղտնի քվեարկելու հնարավորությունը, դա մի հնարավորություն է, որ մարդիկ իրենց խղճի համաձայն քվեարկեն։ Այսինքն, իսկ երբ որ դա խախտվում է, երբ որ ուղղորդված քվեարկություն է լինում, փաստորեն ընտրակաշարք բաժանողը հասնում է իր նպատակին, նա հետևում է, որպեսզի ընտրակաշարք վերցրած քաղաքացին քվեարկի ճիշտ այնպես, ինչպես ինքը կամենում է։ Արդեն քվեարկված քվեաթերթիկ են էլի վերցնում, մինչև իր քվեաթերթիկ ստանալու պահն է անցնում։ Այսինքն, մարդը մտել է տեղամաս, արդեն քվեարկված քվեաթերթիկը ձեռքին, հանրապետականի օգտին քվեարկած, սա օգտագույն խախտում է։ Օրինակ, այս կուտակումը, սա ուղղակի նշանակում է, որ այդտեղ վերահսկել որևէ բան հնարավոր չէ։ Այսինքն, այդտեղ գտնվող հանձնաժողովի անդամը և վստահված անձը ի վիճակի չեն վերահսկել քվեարկության օրինականությունը։ Այստեղ և գրանցող սարքը, էլեկտրոնային գրանցման սարքը կարող է ոչ կանոնավոր կերպով աշխատել, եթե մարդիկ չեն տեսնում, թե ինչպես է գրանցվում այդ մարդը, այնտեղ կարող են քսերոքսի, անձնագրի քսերոքսով էլ գալ և գրանցվել, հասկանում եք։
Այսինքն խախտումների նախապայմանը կուտակումներն են տեղամասում։ Եվ մենք մեր բոլոր հանձնաժողովի անդամներին եւ ըստաված անձանց այդ հանձնարարությունն ենք տվել առաջին հերթին թույլ չտալ 15% ծավալ տեղամասում։ Ոստիկանությունից արձագանք կա։ Շատ դեպքերում մտնում են ոստիկանությանը, ասում են, որ օրենքի պահանջ է, որպեսզի դուք այս մարդկանց հեռացնեք ընտրատեղամասից, բայց ոստիկանությունը անգործություն է դրսևորում։